Արցախի ձայն մշակութային նախագիծը Անահիտ Մութաֆյանի եւ Հայարփիկ Ասոյանի Հույսի շող նոր կյանք բարեգործական հասարակական կազմակերպության նախագահ Արտակ Պողոսյանի նախաձեռնությամբ իրենց փոքրիկ ուման են ներդնում միասնական լինելու գործ Sora, Lucia, Yega, Sora, Mi, Cora.
Ataques perce tuvas es causulum dardin machin dalves cognats kerce Արցախը եղել է, կա ու դեռ պիտի ծաղկի. Բարի երեկո, հարգելի հյուրեր, քույրեր և եղբայրներ. Արցախի ձան մշակութային բարեգործական նախաձեռնությունը այս լուսավոր սպիտակ քաղաքում սկսում է իր նախագծի երկրորդ համերգը. Բարի երեկո, Արցախա Հայաստան. Այսօր ամբողջ երեկոն հուզական ու կարոտով ողողելու է Հայաստանի Հանրապետության երաժիշտների միություն հասարակական կազմակերպության Արցախի զարկերակ վոկալ գործիքային անսամբլը, խմբի հիմնադիր գեղարվեստական ղեկավար Լուսինե Մարտիրոսյան. Ինչպես կասեր մեծն պոետը, ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը, քո միասնական ուժի մեջ է. Եվ այսօր դեր վերքերը չսպիացրած սպիտակ քաղաքը բոլոր շրջանների նման սիրով հյուրընկալել է իր վիրավոր քույրերին և եղբայրներին։ Այսօր շատ անհատներ և կազմակերպություններ են փորձում ուժերը ներածին չափով լինել մեր բարեկամների կողքին։
Արցախի ձայն մշակութային նախագիծը Անահիտ Մութաֆյանի եւ Հայարփի Ասոյանի Հույսի շող նոր կյանք բարեգործական հասարակական կազմակերպության նախագահ Արտակ Պողոսյանի նախաձեռնությամբ իրենց փոքրիկ լուման են ներդնում միասնական լինելու գործին։ Արսեն, ինչ ես կարծում, դե դոնո բաբոն մհենք, ինչ են մտածում։ Թորներս քեցալը, տուվս մնացա, գոնե տու կողք ես կաց։ Այա, հանի հտում ասալ, դնգլը մանգլը խոսում էր, մեր թորներս կարեջը մեր շատ մինակ թողին, մունքնք մեր թորները, մեր սարերը, մունկան բաժանըք։ Մին ռչիտ եշի, սաղս էլ մեր խոխեքնըն։ Հա, մի սպասե, մին ծապտվեցիք, մի ծապտվեցիք։ Շե, կեմ թս եկու, առալի հադյուզի սասում, սյո էլ բախնչում։ Արցախյան շունչը այսօր կլեցնի ձեր սրտերն ու հոգիները։ Այսօր այս հարթակից կլսեք արցախյան բարբարով հնչյունագեղ երգեր։ Կզգաք Արցախի համը եւ կվայելեք երեկոն։ Արսեն, բայց մի ռոպե, մի ռոպե։ Ինչ ես կարծում, մունք շատ ենք տարբերվում մեր ավանդույթներով, կենցաղով, սովորություններով, հա՞։ Շատ չէ, բոլորս էլ նույն հայերն ենք, էլի, ուր էլ լինենք նույնն են, նույն կենցաղը, նույն սովորությունները, նույն ավանդությունները։ Բա մին ասե տեսնա, աշխարհ քեզ ամենաքաղցերը, էդ վերնա։ Հացնա։ Հա, բա հացը շտղանա։ Հացը վղանա։ Հա, վղան։ Հա, բա ջուրը շտղանա։ Վղանա։ Բա ծով են մաչին, երկինքում, տափեն տակեն, են հիշքան կենթանի շնչավոր կա, է տանք շտղանըն։ Վղանա։ Հա, վղանա։ Հողան լի։ Հա, հողան։ Հա, արցախյան ասացվածք, պոչըդ քո հողումը խորը թաղիր, որպեսի պատահական քամիները չկարողանան պոկեն արմատները։ Արցախյան հողը մեր քարատ է, մարդիկ էլ հացով ու ջրով, նույնիսկ հացի մասին երգ ունենք, վայելեք։ Thank you.
մեկ րոպե լռություն ի հարգանս հիշատակի։ Նզովյալների վայրահաչարան, իլյուզավորված անմարդադարան, կերակրաման ինչպես մի պառնաս, որնոց ղժոցով երազս կերան, լոզաթափ եղած ոսկրամոլությամբ, ռահվիրանն ինչպես մի զին լափաման, աղաղակապաշտ լրբերին նման, դժողքից եկան խորանս կերան, դատարկա բնույթ, դատարկա հնչյուն, քսված սիրարու սերմով լպրծուն, անիմաստ ինչպես դատարկա դարան, շինված դրսերից անծնունդ եկան, իրիկնամուտիս աղոտքը կերան.
գիտումս ինչու մտածում։ Ասում բա գանձասարը տեսնաս հունցա։ Կարոտաց գինի։ Հա։ Բայց դե մերն ալի, տեմա գինեն, միս դման կող կհաստա։ Դե հա, համաձայնում, ճիշտս ասում։ Բայց բա ամարասա ծառը, տնջրեն, տո ասե էդ հեյվանեն, կտրին վեչէ, ջահելեն կյան, ժլանի պահեն։ Գիլենը, պահո, խրեք նվնվա, հասաչում, տա մեզ սիզական չի։ Դե, ախր նվնվամ չում։ Հասկանում ես, տրանք, հասկանում չուն է, ուրն եկալ, ինչի հետի։ Ասում ու մեր երկիրը գաղնիքոն է։ Պահինչ։ Վեչ մի օտարի չի պահում։ Կգա ժամանակ, որ իրենք իրենց կամքով կգնան ու պանդխտության ճամփան կբռնեն, հասկանալով, որ օտար են, մեր Տերը իրենց կհուշի։ Վերադարձեք, հայեր, վերադարձեք, մեր հողերը ինչու լքենք, եկեք, վառեք ձեր օջախները, որ էլ երբեք չմարի։ Շիկացել է հողը մեր պապենական, արկ սմբակով թշնամական, վերադարձեք, վառեք լույսը տան, որ երբեք այն էլ չմարի, վերադարձեք, տղաներ, վերադարձեք։ Thank you.
Մարիաննա, մի բա ինձ թվաց, թե Արցախում ենք, այնքան շունչ արցախյան էր։ Այո, իսկապես, ես էլ եմ այդպես մտածում։ Կարծում եմ այդ դրանիցա, որ սիրուն սպիտակը մեզ հարազատի նման, սիրով, բարեհամբույր, ջերմությամբ ընդունեց, դրա համար էլ մենք մեզ զգում ենք ինչպես տանը։ Այդպես չէ՞։ Շնորհակալություն։ Իսկապես որ, միասնական լիները մեր ամենամեծ զենքն է։ Եվ աստծո կամոք դեռ պիտի ոտքի կանգնենք, ուշ հավաքենք, որպեսզի վաստակենք ապրելու և լինելու մեր իրավունքը։ Եվ ուրեմն, այս Ղարաբաղն է, հողը խաղողի ու կենացածի, և զգուշն է իր քլունքին ծայրին, մեկ էլ տեսար հայտնաբերացիր գինու կարասը հեթանոսայի, ում է հարկավոր, որ ապացուցես ապացուցածը քո նախնիների, երբ պատմությունը խուլ է ինչ-որտեղ, ինչ-որտեղ գույր ու երկերեսանի։ Այս Ղարաբաղն է, հանկարծ պատմության քարողիներում դու չխորանաս, չիրմաքարերը թող հանգիստ մնան, գանձասար չկա, չկա ամարաս, մռավսար չկա ու գինու կարաս։ Չի եղել պատմիչ կաղանկատվացի, սուտ են գրքերը, վանքերը, սուտ են, ուրեմն խելոք մտածիր, և խոստովանիր, ոչինչ չգիտեմ, ոչինչ չգիտեմ, համր եմ, խուլ եմ, ինչ մեսրոպ մաշտոց, ինչ խորենացի, մեր պատմիչները սխալ են, ծուռ են, այլ Ալլահ չկա, Ալլահից բացի։ Այս Ղարաբաղն է, բլրի կատարի մի հրաշ կարձան, իմ պապնուտատը, քո պապնուտատը, և մի մոլագար ստահակ մինենք, ատրճանակի սև փողի նման ցցեց իր մատը մեր հրաշքի դեմ, ոռնած կատաղի։ Իսկ ինչ է գտել դուք այս քարակերտ քարակույտի մեջ, և նա հասկացավ, որ մենք անմահ ենք, իմ պապուտատով, քո պապուտատով, մեր պապուտատով, մեր նախնիների պայծառ հավատով։ Ղարաբաղի Ղարաբաղի մահպյուրն ես դու, աղպյուրից էլ մաքուր ես դու, կյանքում երանի ես, բաշխեմ կյանքս քեզ Ղարաբաղ, կյանքում երանի ես, բաշխեմ կյանքս քեզ Ղարաբաղ, Հայաստանն է, սիրն ես հայերի, Հայաստանն է, սիրն ես հայերի, քո անունն է շուրթերիս, քո գարունն է այտերիս, կանչում ես ինձ սարերից, կանչում ես ինձ Ղարաբաղ։ Ղարաբաղ իմ կանաչ բաղին, կարոտել են վարդից շաղին, հոգուս մուրազի պես, սիրում եմ քեզ իմ Ղարաբաղ, հոգուս մուրազի պես, սիրում եմ քեզ իմ Ղարաբաղ, սիրուս Հայաստանն է, սիրն է սարերի, Հայաստանն է, սիրն ես հայերի, քո անունն է շուրթերիս, քո գարունն է այտերիս, կանչում ես ինձ սարերից, կանչում ես ինձ Ղարաբաղ։ Մենք Արցախի զավակներն ենք, մեր հայրենիքը հազարամյակների պատմություն ունի։ Արցախը ամայն հայության պարտությունն ու պատիվն է։ Արցախը ամեն հայի հարազատ տունն է։ Արցախը ամեն հայի հարազատ տունն է։ Սիրուս Հայաստանն է, սիրն ես հայերի, Հայաստանն է, սիրն ես հայերի, քո անունն է շուրթերիս,
լոգարում է այդերիս, կանչում ես ինձ սարերիս, կանչում ես ինձ Կարաբաղ, կանչում ես ինձ Կարաբաղ. Շուշի, Արցախի Հանրապետության պետական էստրադային համույթի մեներեկչուհի Լիլիթ Ավանեսյան. Բարի երեկո. Մակարևում
տակ հուկշով են զգում, որը մեզ նորուշ կտա նորից հաղթելու և հողին պարվելու։ Դու իմ շուշը, դու ես ինձ ուշտվող, հավատքը սպահող, իմ շուշի ինձ հավիտյան, աշխարում չկամ, միևնույն է կգամ, ինչ է լինի կգամ, ուր է լինեմ կգամ, եթե մինչև անգամ ես կուրացած լինեմ, եթե մինչև անգամ լույսըդ մարած լինի, վերջին հույսըդ քամի առած տարած լինի, առանց լույսի կգամ, ես կգամ մենության մեջ լացող երկիտ վրա։ Եթե միջև անգամ քո հավատի հանդեպ դու մեղ կարած լինես և համարած լինես, որ աշխարում չկամ, եթե միջև անգամ հողս մաղած լինես, եթե միջև անգամ մտքով թաղած լինես վերուշերիդ վերջին խոնավ քարանձավից, միևնույն է, կգամ, ինչ է լինի կգամ,
Եվ կճչաս հանկարծ տարօրինակ ցավից։ Կգամ, գլուխ գլխի ու ձեռք ձեռքի կտանք, լաց կլինենք մեռած մեղքիդ վրա։ Եթե միջև անգամ հազար սարի ետև, հազար կապով կապված, խաչով խաչված լինեմ, տքնած տանջված լինեմ, միևնույն է կգամ, ինչ է լինի կգամ, չկանչես էլ կգամ, և կբերեմ ես քեզ ուրախություն մի մեծ, անակնկալ դարձի սիրողությամբ, քո տան ու քո հոգու տարողությամբ, երազանքներիդ, կյանքի տևողությամբ, կգամ և կդառնամ գտած բախտից ժպիտը, և հավատի ժպիտ, տառապանքից մաշված, արտասուքից խաշված դեմքիդ վրա։ Եթե միջև անգամ մեջքս ծալված լինի, եթե միջև անգամ ոտքս վառված լինի, և ճակատիս հազար հողմի հարված լինի, միևնույն է, կգամ, ուր էլ լինեմ կգամ, գետնի տակից կգամ, մի հեռավոր անհայտ մոլորակից կգամ, կգամ ու թափ կտամ հարթագողի փոշին շեմքիդ վրա։ Ես ու ես Գետաշեն։ Անորեն թունքն է դիրել մայրումին, իմ սրտով պիտի մտնենք անգողին, մամջան չտվրես, շատ չմտածես, Եկել ենք կռիվ, կռվում ենք այսպես, խփում ենք թուրքին ախպեր սու ես, եկել ենք կռիվ, կռվում ենք այսպես, խփում ենք թուրքին ախպեր սու ես, երբ լուսավացի թուրքներ այսպես Այասկի համար ախպես ու ես, էլ են դարշը կագրիվ ես ասլի, որնանքը դուր մեզ ու մի լալ մայրիկ, թե մի օր կտրիտ զույգ արձիվ տեսնես, էդ մեր հոգիքն է ախպես Սե որ այոց ու դունքը դարնակ հաղթությամբ եսպես, ծավով ծի ծավով աղպես ու ես, ու դունքը դարնակ
ես ծապոցի ծավովա Հեսու ես ծապոցի ծավովա Հեսու ես հայտնում կազմակերպիչներին Արցախի ձայն մշակութային նախագծի հիմնադիրներ Անահիտ Մութաֆյանին եւ Հայարփի Ասոյանին Հայաստանի Հանրապետության երաժիշտների միություն հասարակական կազմակերպության Արցախի զարգերակ վոկալ գործիքային անսամբլի խմբի հիմնադիր գեղարվեստական ղեկավար Լուսինե Մարտիրոսյանին մեներկչուհի Լիլիթ Ավանեսյանին եւ Հույսի շող Նոր կյանք բարեգործական հասարակական կազմակերպության նախագահ Արտակ Պողոսյանին։ Հատուկ շնորհակալ ենք բոլոր աննատներին եւ կազմակերպություններին, որոնք նախագծի առաջին իսկ օրվանից մեր կողքին են եւ վստահում են մեր բարի կամքին։ Շնորհակալ ենք, որ չեք դադարում լինել Արցախի կողքին։ Երեկոն վարում են Արցախի արտիստներ Մարիանա Գրիգորյանը, Եվ Արսեն Պետրոսյանը։ Արցախցին հայտնի է ոչ միայն իր մեծ մշակույթով, այլ նաև հյուրընկալությամբ, մարդասիրությամբ եւ բաց սիրտ ունենալով։ Վստահ ենք, որ դեր ազգովի շուրջ բար ենք բռնելու իբարս մեծ Հայաստան Արցախի ծաղկման։ Մենք ուժեղ ենք միասնական։ Բարավ եկեք։
ժողովուրդ բարավ եկավ, հազար բարավ եկավ, սոր մեր բանը հերսանեք, մեծ էր խոտում մեծ կեպա, ժողովուրդ բարավ եկավ, հազար բարավ եկավ, սոր մեր բանը հերսանեք, մեծ էր խոտում մեծ կեպա, մաշտար տղաս կոչակը սաղեք արսատում վերան, որդը բարավ Հայկական եւ արցախյան երկու բարը շատ ու շատ դեմերում է հնչել եւ հիացրել իր քաղցրությամբ եւ դեռ կհնչի ու իր գեղեցիկ խաղիկներով աշխարհին կպատմի իր բնության մարդու աշխարհում ամենալավ օրանը լինելու մասին կյանքի բերումով շատ հայեր այսօր բանդղտության ճանապարհն են ընտրել բայց ուր են լինեն պահում եւ հնչեցնում են մեր ազգայինը Հայաստանի Հանրապետության Երաժիշտների Միություն Հասարակական Կազմակերպության նախագահ, Արցախի Զարգերակը Վոկալ Գործիքային Ասամբլի հիմնադիր, Գեղարվեստական ղեկավար Լուսինե Մարտիրոսյան։ Thank you.
mahemen, rahi bitavanza hemen, tekus ragam gasha Get out.
ելատար, բայց թե օգով դու դառնացրիր, ամպի նման կորոտանա, Շանթ ու կրակ Ղարաբաղցի, Շանթ ու կրակ Ղարաբաղցի, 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 ուրեմն ես իմ բարեկամ, դու նրա հետ ընկերացի, հատ ընկերոջ համար անգամ, կյանքը կտա Ղարաբաղցի, կյանքը կտա Ղարաբաղցի. Գիտի միշտ իր յուրին, գիտե գինը աղ ու հացի, միշտ հյուրասեր ու միշտ բարի, միշտ սրտաբաց Ղարաբաղցի, միշտ սրտաբաց Ղարաբաղցի, Շանթ ու կրակ Ղարաբաղցի, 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 ուրելին ես իմ բարեկամ, ու նրա հետ ընկերացի, Ապենքերոս համար անգամ, կյանքը կտա Ղարաբաղցի, կյանքը կտա Ղարաբաղցի, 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 ուրելին ես իմ բարեկամ, ու նրա հետ ընկերացի, Ապենքերոս համար անգամ, Կյանքը կտա Ղարաբաղցի, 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 Ղարաբաղցի. Որ երկնքում ես, թող լինի քո օրհնությունը նաև երկրում, քո ընտրյալ տառապած ազգի համար, մեր միակ հավատքը և աղոթքը ամենազոր, թող երգի ձայնով հնչի դեպի քեզ. Տեր, ցանկությունները մեր առայժմ միայն խոսքեր են, օրհնիր, որ իրականում գործեր դառնան, ինչպես մեր պապերն ու հայրերն են մեզ ձոնել, թող այսուհետ քո օրհնությամբ մեր հոգում վառվի կյանքի ծառը, Եվ լույս սփրի համայն աշխարհի հայությանը ու իրականություն դառնա մեր հույսի բանակը։ Ամեն։ Thank you.
արքերում որ ծաղկունքն է բուրում որ մանում օրելում օրներից միշտ ամբորում լինեի հանդելում մեր կանաչ մարքերում ծաղկունքն է բուրում որ մանում օրերում ովներից միշտ ամբուրում հայրենիք իր սրտում թե չընկնեմ ես մարդում Թույլ տվեք շնորհակալության խոսքս ասել։ Ուղղակի շնորհակալ ենք ձեզ նախ ջերմ ընդունելության համար, ձեր ջերմ ծափահարությունների համար։ Հավատացեք, ձեր ծափերը, ձեր ջերմությունը մեր սրտերը մի քիչ ուրախացրեց, ջերմացրեց։ Շատ շնորհակալ ենք բոլորից և ուրախ ենք, որ դուք մեր կողքին եք։ Շնորհակալ ենք։ Հայրենյաց դուր սիրով, ապրիլ